Ամուսնացողներին եմ ասում, ուշադիր լսեք, ինչպես պետք է ամուսնանալ։ Եթե եղբայրը չունի նեն սիրտ, որ իր կնոջը սիրի, ինչպես Քրիստոսը սիրեց։ Քրիստոս սիրեց, իր անձը դրեց, որպեսզի փրկի հարսին։ Եթե տենց սիրտ չունես, քո ամուսնությունը ուրիշ, էդի հոգևոր ամուսնություն չի։ Եթե տենց սիրտ չունի եղբայրը։ Քույրիկ, եթե հնազանդ չի, հնազանդ չի, խոնարհ չի, կոտրած չի, սուրբ սիրտ չի, էս կյանքը չունի, նա էլ իրավունք չունի ամուսնանալ։ Նրանք մեկը բաժանվելու են։ Եթե իմ սիրտս եսակենտրոնա, ես ինձնից բացի ուրիշ մեկի չեմ ճանաչում, քեզ ով ուզում է ձեռք դրի, մեկը վերջում բաժանվեն դրանք։ Իրար չեն կարա սիրի, որտեւ նա չի սիրում Աստծու սիրով։ Սեր չկա այդ մարդի մեջ։ Այսօրվա երիտասարդները գիտեք ոնց են ամուսնանում։ Նայում են փող լինի, ինչ աշխատում, ինչ շահ լինի, ինչ լինի, բայց մեջտեղ սերը չի, Աստծու սերը չի, մեջտեղը փողն է, մեջտեղը շահն է, մեջտեղը արտաքին երևույթներն են։ Դրա համար շատերը խաբվում են, ընկնում են փոսը։